բեմում դաշնամուր ստեղնաշարային, հարվածայիններ, ջութակ, հնդկական թաբլա և բասկիթար Երևանում ջազֆեստի բացման համերգը ծրագրում Ստենլի Քլարքի բենդը։ 5-րդ անգամ մեկնարկել է Երևանի ջազ փառատոնը։ Ջազի և ֆյուժնի պիոներ կոչվող Ստենլին աշխարի ամենահայտնի բասկիթարահարներից է։ Կեսդար համագործակցել է նշանավոր արտիստների հետ՝ Քուինսի Ջոնսի, Արտ Բլեյքի, Փոլ Մակ-Քարտնի, Քիթ Ռիչարդսի, Արետա Ֆրանկլինի, Հերբի Հենքոքի։ Գործակցելուց բացի ստեղծել է բասկիթար նվագելու իր ոճն ու տեխնիկան։ Նրան անվանում են լավագույն ջազ բասիստ, բասկիթարի Պագանինի։ Նա մերորյա լեգենդներից է։ Իրականում կոմպոզիտոր դիրիժոր ջազմենը նվագում է բազմաթիվ գործիքներ, այդ թվում ակորդեոն, ջութակ և կոնտրաբաս։ Երաժշտական փորձարկումների արդյունքում Ստենլի Քլարքը ճանաչում է ձեռք բերել իր բասային սոլոյով և լեգենդար Չիկ Կորեայի հետ համատեղ աշխատանքներով։ Այդ հետաքրքիր տանդեմի առաջին համերգներից հետո աշխարհում սկսեցին խոսել ջազի և ռոքի համատեղելիության մասին։ Համատեղ մեկ այլ նախագծում տարիներ առաջ Ստենլի Քլարքին միացել են աշխարհում ոչ պակաս հայտնի ջազ բասիստներ Մարկուս Միլլերը և Վիկտոր Վուտենը։ Հիմա Ստենլի Քլարքը երաժշտական ուղղության առաջատար է։ Ջազ ֆյուժնը ջազային ռիթմերից թրմված տարբեր ոճերի խառնուրդն է։ Քլարքն անընդհատ շրջագայում է իր բենդի հետ, որի կազմում է Չիկ Կորեայի աշակերտ համարվող դաշնակահար Բեկա Գոչիաշվիլին։ Ստենլի Քլարքի կոմպոզիցիաներում ու բենդի համերգներին հնչում է թաբլա։ Հնդկական ավանդական գործիքը նվագում է ծագումով աֆղանստանցի Սալար Նադերը։ Ամերիկաբնակ երաժիշտը հնդկական գործիքին տիրապետել է հնդիկ ուսուցչի շնորհիվ։ Զաքիրջին իմ ուսուցիչ է և Ստենլի Քլարքը տարբեր խմբեր են ստեղծել։ Մեկը Շակթին է, մյուսը Ստենլի Քլարքի բենդը։ 3 տարի Զաքիրջիի մոտ եմ սովորել, հետո հանդիպեցի Ստենլին, ծայնագրելու համար նրա նոր ալբոմը, որը կոչվում է Հաղորդագրություն։ Ծայնագրման ստուդիայում առաջին անգամ հանդիպեցի Ստենլին, ու այդպես մեկ երգով միացա նրա բենդին, և ահա արդեն 2-րդ տարին է շրջագայում եմ Ստենլի Քլարքի հետ։ Հինգերորդ անգամ մեկնարկած ջազֆեստը հրապուրում է երաժշտաշխարհի հայտնի դեմքերի ներկայությամբ և բարձրորակ ջազ լսելու բացառիկ հնարավորությամբ։ Ոգեկան հանգստություն, ոնց ասեմ, տրամադրություն բարձրացնող, հասկանում ես։ Շատ լավատես ամեն ինչ, հասկանում ես, բազմակողմանի ինքը ջազ է ինձ հուշում է, թե ոնց կարելի է մերվել կյանքի հետ, մարդկանց հետ շփվել։ Ամենաշատ իմ համար սա նոստալգիկ ավելի շատ բան ունի, որտեղ իմ առաջի ալբոմներից է, որ ես սկսել եմ լսել ջազը ճանաչել։ Շատ երաժիշտների համար ոգեշնչումների ինձ թվում է աղբյուր է հանդիսանում, ինչպես նաև երևանյան երաժիշտների, որոնք միշտ մասնակցություն են ունենում այս ջազային փառատոնին։ Աշխարում հայտնի, իսկ մեր տարածաշրջան առաջին անգամ ոտք դնող հայտնի երաժիշտներին հրապուրում ու Հայաստան է հասցնում Հայաստանի ջազի ասոցիացիան։ Ջազֆեստը ասոցիացիայի ամենախոշոր ու ակնառու ծրագիրն է։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Ձայնագիր։